Ողջունենք ձերներ, գայությունը հարկերի ներկաներ, աստակլ սարանի սիրելի պարեգամներ, 66-րդ հանդիպումն է մեր այս և ինչպես գիտեք արդեն նախապես մեր կովածներուն մեջ են սպրած ենք բազմիցս մեր այսօրվա հյուր տասախոսն է բարոն Եղիա Թաշճյանը, միջազգայնակետ Բեյրութի ամերիկյան համալսարանի տասախոս։ Եվ մեր այսօրվա թեման նյութը հետևյալն է 2020-ին ԵԹԿ տարածաշրջանի աշխարհաքաղաքական զարգացումներն ու Արցախի հայաթափումը։ Բնական է, պիտի լսենք նախ մեր այսօրվա զեկուցողին, պարոն Եղիային, որ մեր ԵԹԿ հերթիցերն է, ձեր մեջբերումներով կամ հարցումներով երկխոսության դեսքով կշարունակենք մեր հանդիպումը։ Պարոն Թաշճյան, եթե պատրաստ եք, հարթագծերն է, հրամբեցեք։ Նախ շնորհակալ եմ ինձ շանին եւ մինասին սարիտ դալու համար։ Ընդունեք։ Մի անարակմը ուրեմն շերանեմ։ Հստակ է, չէ։ Այո, կտեսնենք։ Ինչպես որ ասեցա, որ եմ մի խոսիմ 2020 թվականին աշխարհական իրադարձությունները, որ դեղի ունեցան Հարավային Կովկասի մեջ, եւ ինչու դերս պատճառ դարձան, որ էթնիկ զրումը դեղի ունենա Արցախի մեջ, բայց ադգի առաջ նաև որոշ կա ինֆեկտորներու պիտի անդադարնամ։ Նաև պիտի խոսիմ միջանցներու մասին, որև կարևոր է այսօր միշտ գաբել Հարավային Կովկասի քաղաքականությունը միջին արևելքին հետ եւ միջին արևելքի իրադարձությունների։ Այո։ Նախ կարևոր է միշտ ասեմ, որ ուսումնասիրում ենք, պետք է դերս ուսումնասիրենք, արդեն իսկ ուշ ենք Սուրյո մեջ տեղի ունեցած ռուս թրքական հարաբերությունները։ Մանավանդ 2015-ին ԵԹԿ-ը, եւ որ բաժամիջոցներ ռուսյան որդեգրեց Թուրքիոտեմ, եւ որ թուրքերը այն ժամանակ քարվածին ենք ռուսական օտանավմը, եւ հետո դեսպանը սպանվեցավ, եւ բոլոր շատ արագ ասենք իրականություններ դեղ ունեցան ռուս-թուրքական հարաբերության մեջ, ոչ նաեւ կարևոր էր ասենք նշել այդ կուբը, որ եղավ հեղաշրջումը կամ ցախող հեղաշրջումը Թուրքիո մեջ, եւ տեսան կամաց-կամաց, որ թուրք ռուսական հարաբերությունները ասենք ոչ մերձեցումը դար։ Բանը նաեւ որոշ չափով մեր հայկական երևակայության մեջ չի գար, որև այդ մեր հայկական մանը ասենք արմենոսենտրին կամ հայագետրոն նայվածքով մենք միշտ կգարձենք, որ ռուսը եւ Թուրքիան բատմական տշնամիներ են, ունեմ այդպես պիտի մնան։ Սակայն միշտ միջազգային հարաբերությունը հիմնված է շահերու վրա, եւ միջազգային հարաբերության մեջ չկա տշտամիներ եւ բարեկամներ կամ միան հավիճական շահեր։ Եվ դեսան Սուրյո մեջ հետագա գայվոր դեպքեր։ Նախ ամեն մեկ երկիր ունեցավ իր գամիրքի ձերը, այսինքն այս բարակային Թուրքիան եւ ռուսերը, Էդլեբի հարցը կարեւոր էր 2020-ին, եւ նաեւ Էդլեբի օրինակը որոշ չափով վերանդորնակվեցավ Արցախի մեջ։ Նաև կարևոր էր, որ այս երկու երկիրները, այսին Ռուսիան եւ Թուրքիան, աշխատեցան արևմտյան մասնավորապես Ամերիկայի ասեսությունը նվազեցնել հյուսիս-արևելյան Սուրյո մեջ այս բարակային քյուրերուն դեմ։ Այսին նույն օրինակը, որ փորձեցին արևմտյան ասեսությունը նվազեցնել, մենք նաև տեսանք 2020-ի այսին Ղարաբաղի սենարիոյով, որուն հիմնական նպատակը եղավ Միսկի խմբակը բոլորովին դուրս հանել այլևս Արցախյան հիմնահարցեն։ Հետևաբար Սուրյան կարևոր էր, եւ նաեւ որոշ ճապով win-win solution էր Սուրյո եւ գներեք Թուրքիո եւ Թուրքիո համար, որեւ նախ Թուրքիան որոշ ճապով դեգարացուց քրդական ասեցության, քրդական թե քաղաքական եւ մարդական ասեցություն հյուսիս արևելյան շրջաններում մեջ, իսկ նաեւ Ռուսիան վերագենդանեցուց սուրյական վարչակազմը կամ ռեժիմը Սուրյո մեջ, եւ կամաց-կամաց ասենք սուրյական վարչակազմը, որ մի անդամասկոսով գրեթե սահմանապահված էր 2015-16 թվականներում, ընդարձակվեցավ եւ գրեթե մոտ Սուրյո այսօր տարածքի 70-75% գտնվի Սուրյո վարչակազմի դիրավերության դանկ շնորհիվ ռուս թրկական հարաբերությունով։ Այն կարևոր առնդրադարձն է, որ Թուրքիան այսօր դարձավ դարաշրջանի մեջ իսկապես ասեցիկ ռազմական ուժ, մետենային գազ կարդեզը։ Գիտեսնենք, որ Թուրքիան ունի
զինվորական ռազմագետրոններ, թե նավ, թե բարձ, ցամաքային, այսինքն Ալբանիա մեջ, Լիբիո մեջ, Սուդանի մեջ, Սուրիո և Իրաքի մեջ հակառակ որ օրինավոր չէ, որը ինքը բնակրաված հյուսային շրջանները, սակայն մենք կտեսնենք, որ բավական արդեն հազարավոր զինվորներ կան։ Իսկ Իրաքի մեջ վերջերս նաև կամաց-կամաց օրինագործեցավ Թուրքիո օդապանցումը և վերջերս նաև բավական ասենք դնդեսական համացանություններ կընկնեցավ։ Ադրբեջանի մեջ մենք գիտենք արդեն ներկայություն ունի, նաև Սումանի մեջ, Կատարի մեջ ներկայություն ունի, ունեցավ, եւ որ Կատարի Սուդանի Արաբիա մեջ հարցերը ասենք բավական շատ տենս էին, եւ այսօր գտեսենք, որ ասբարս կարելի զով որ Թուրքիան որոշ ապով Ռուսիո հարավային ասեցիկ գոդիի մեջ որոշ ներկայություն ունի։ Աս կարծես որ նաև բավական քիչ update կուզեվերջես 2 տարիները, գրեցնենք այն երկիները գարմիրով, որ Թուրքիան ձախած է բայրակտար անօտաչու սարքերին դրոնները։ Ներառյալ գագմ հարաբերական երկիրներ, կենտրոնական ասիան երկիրներ, ինչպես նաև Ուկրաինան, Լեհաստանը և նույնիսկ Անգլիան, այսին ՆԱՏՕ-ի ամենը ասենք աստեցիկ երկիրները մեկը չակրկրված էր գնել բայրակտար դրոնը։ Նախ կարևորություն չէ, բայրակտար շատ ավելի արժան են որևէ ամերիկյան դրոնները։ Նաև վերջին պատերազմում Լիբիո մեջ, Սուրիո մեջ, մաված Իդլիբ և Արցախի վերջին 2020-ի պատերազմում ենք տեսանք բավական աստեցիկ էր։ Այսինքն Թուրքիոն նաև ռազմական ստրատեգիկ օտոնոմին բավական բարձրացավ, որև Թուրքիան այլես ոչ թե միայն կքներ զենքեր արևմտյան Եգեին ասպարակային Ամերիկային, այլ նաև այլես ինքը գծախեր և ասիկա դարձուց Թուրքիան իբրև ստրատեգիկ օտոնոմի երկիր մը դարադաշրջանին մեջ։ Իսկ վերջին կետը կարևոր է, որ Թուրքիան դարձավ ուժամիութային տրանզիտ երկիր մը։ Եթե նայենք կարտեզահոս կտեսնենք, որ գազպից ով են կամգետրոնական ասեն այն բոլոր խողովակները, գազի խողովակները, որ պիտի տան դեպի Եվրոպա, մեծ մասը գանցնի Թուրքիայի, նույնիսկ ռուսական խողովակները, որև նաև վերջին մենք տարիներում տեսանք, որ Ռուսիո և Ուկրաինո միջև հարց կար, տրանզիտի հարց, և ռուսերը սկսան խողովակներ գարուցել Սև ձողում, ինչպես դեպի Թուրքիա, և ասանով Թուրքիան դարձավ զորավոր տրանզիտ երկիրը գամուժ, այսինքն ռուսական կամ ասիական խողովակներու դեպի արևմուտք, և ոչ թե որ մենք կտեսնենք Թուրքիո կարևոր դերը, որ այսօր ոչ թե միայն արևմուտքը, նաև ռուսիան ավելի այլիս պետքություն ունի Թուրքով, եթե ռուսիան պիտի արդատրե իր գազը դեպի արևմուտք կամ դեպի ապրիգե, ստիպված այս խողովակները անցնելու թուրքական կամ ցամաքային կամ ծովու կարտեզներին։ Այս բոլորը անշուշտ նաև հանգեցան 2020-ի մենք պատերազմին, մենք տեսանք, որ Թուրքիո թերը բավական աստեցիկ էր, հակառակ որ որոշ չափով սահմանապահումներ կան։ Օրինակ, երբ որ 2020-ի նոյեմբեր 9-ի Երագոմ հայտարարությունը ստորագրեցա, Թուրքիան նաև ուզեին, որ իրենք խաղաղ ուժեր ունենային Արցախի մեջ, սակայն այս մեկը ռուսերը թիմադրեցին, հետո արդեն գիտենք, որ Աղդամի մեջ որոշ շանք Observer-ի գետրոմը հիմնվեցավ, սակայն որոշ ասեցությունը չուներ իրականության մեջ։ Իսկ ամենը կարևոր 2021-ին Շուշի համաձայնագիրը տեղի ունեցավ Ադրբեջանի և Թուրքիո մեջ, հոն արդեն Թուրքիան ավելի ռազմական ներկայություն ունեցավ այլես հարավային Կովկասի մեջ, դես առաջին անգամն էր 1919-20 թվականին, ետ որ Թուրքիան կամ նույնիսկ ՆԱՏՕ-ի երկիր մը ալևս ասրություն ունենար հարավային Կովկասի մեջ։ Եվ այսպեսով 2020-ի պատերազմին հետ այս հարավային Կովկասի մեջ Ռուսիան միակ ասեցիկ ուժը չէր, այսինքն Russian traditional sphere of influence-ը չէր այս հարավային Կովկասը, Ռուսիան սկսավ որոշ փերիտիմ ունենալ թե Թուրքիո հետ և նաև որոշ շափով Բաշկաստանի հետ, այսինքն երբ որ պիտի հավասարակշռեր արևմուտքը, Ռուսիա միշտ օգտագործեր Թուրքիան, իսկ երբեմն նաև երբ որ պիտի հավասարակշռեր Թուրքիան, ռուսերը օգտագործեին Բաշկաստանը, այս երեք այսօր ուժերում միջև է որ որոշ շափով հարավային Կովկաս ասկի շրջին վրա, եւ անշուշտ վերջին ժամանակաշրջանին տեսանք 2021-22-ին երկը եվրոպական միությունը որոշ ասացումը ունեցավ, եւ որ նաև Observer-ի միշոն ունեցան Հայաստան-Ադրբեջան սահմանին վրա։ Հիմա մենք կուցենք մինչև 2020։ Լավ, հոս կարևոր է, որ գիտնամ որոշ ապով նաև հարցումներ արցունը, որ ինչու Ռուսիան այսպես վարվեց, որ մինչև մենք պատասխանը չենք գիտեր, եվ ասիկա դժվար արցումն է, որ Ռուսիան ճիշտ այսօր ինչ կուզե հարավային Կովկասի մեջ, և նաև Ռուսիան ճիշտ այսօր ինչ կուզե Հայաստանեն, որ կանով ալիս Ռուսիան գտեսնե Հայաստանի պրև աստեցիկ կամ կորձոն երկիր մը դարաշրջանի մեջ,
Որքանով իսկապես Ռուսիա եւ Ադրբեջան հարաբերություն աճող ճաշնակցային հարաբերություններ են կամ հարաբերություններ են ժամանակավոր, որ բարձրապես շահերով վրա հիմնված է եւ դերես նաեւ ադոր արդյունք կապված է Ուկրաինայով պատերազմին։ Եթե մոտ 20 տարի առաջ երթանք 2000 թվականին Ռուսիա, Իրանի եւ Հնդկաստանի միջեւ ստորագրվեցավ հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքը, որ հսկա եւ ambitious միջանցքն է, մոտ 7000 կիլոմետրի մասին մենք գխոսինք եւ գրեթե այսօր գառուցված վիճակի մեջ է։ Այսինքն խոսիմ ես տրենիկից ոչ թե միան highway-ի բարակայով։ Եվ հոսե որ մենք գտեսնենք, որ Ադրբեջանի աշխարհատնտեսական արտադրությունը բավական բարձրացավ, որովհետև նաև Աստրենիկիցը գանցնի Ադրբեջանին։ Եվ եթե պիտի նայենք այսօրվա արևտրային գիծերը, գագաբույտը, որ ծովային գիծն է, որ գանցնի կանաթը Սուեսեն, այսինքն գաբե Հնդկաստան կամ Հնդկան օվկիանոսը կամ ասիան դեպի Ռուսիա կամ արևմուտք, իսկ կա նաև ավելի շատ ավելի գարջը, որ հյուսիս հարավ միջանցքն է, որ գաբե Հնդկաստանը Իրանին եւ Իրանի դեպի Թրենիկի ծով կամ ասենք հայվեյով դեպի Ռուսիա Ադրբեջանի միջոցով, ինչու որևէ Հայաստանը դակամին Թրենիկից չունի, որ գաբե Հայաստանը Ռուսիա կամ Հայաստանը Բաշկաստանին։ Եվ ոսե որ բնականաբար աս երկիները պիտի մեծ ունենային Ադրբեջանի տրանզիտային ուժին։ Նաև կա այլ միջանցքը, որ բավական ավելի բարձրացավ ասոր տերը 2025-ին Ուկրաինայով պատերազմենի եկ։ Գրեցնենք կարիզին վրա հյուսիսային միջանցքը, որ Northern Corridor-ն է, որ գգաբե Չինաստանը Եվրոպային Ռուսիո միջոցով։ 2022-ի պատերազմենի հետ պատժամիջոցներ կային աս միջանցքին շուրջ և փակվեցավ աս միջանցքը։ Գրեցնենք այնտեղ երկու միջանցքա, ծովային միջանցքը, որ շատ ավելի երկար է, Հնդկական օվկիանոսին գանցնի, իսկ բնականաբար միակ միջանցքը, որ շատ ավելի գարջ է Չինաստանը գաբելու Եվրոպային, միջին միջանցքն է կամ Middle Corridor-ն է։ Սակայն նաև երբ որ անցնալի խորտաժողովը գալ Երևան եւ ասիկա նաև չինացի գործընկերուն գահարցնեի, որ ձեր գարձիկը ինչ է միջին միջանցքին եւ հետեւյալն է, որ մենք գոնագից ենք, որ հյուսային միջանցքը յետ բացի, որը եթե գտեսնեք Կարդեզին վրա գանցնի Չինաստանը, Մոնղոլիան, մեկը դա Ռուսիա եւ դեպի Եվրոպա, այսին տրանսիտ միան երկու երկիր կա՝ Մոնղոլիա եւ Ռուսիա։ Իսկ միջին միջանցքի բարակային գանցնի գտեսնեք Ղազախստանեն կամ Գետրոնան Ասիային, ապա Ադրբեջան, ապա Վրաստան կամ Ծովոն դեպի Բուլղարիա, Եվրոպա, կամ Բինանսի դեպի Թուրքիա եւ Անդերեն դեպի Եվ այսինքն տրանզիտի երկիներ ավելի երևաբար նաև ապրանքի քին ավելի գսղի, որով ամեն անգամ կոստում գալ դրան։ Նաև որև աստարածաշրջան կեսրոնան ասյան և հարավային գովգասը բնականաբար միշտ ասանք ինստաբիլիթի գալ և չինացան շայրեն չեր պխել։ Սակայն ստիպված են, որև հյուսային միջանցքը այսօր գոյություն չունի, որև ստիպված է նաև Չինաստանը Ադրբեջանի և Թուրքիո հետ ավելի իր ասենք արևտուրը և ասենք իր քաղաքացիություն որոշ չափսանք փայլել վայր։ Եվ դրսենք Ղարաբաղի հարցով Չինաստանը գրեթե շատ ավելի Ադրբեջանամետ էր քան այլ երկիներ։ Եվ դրսենք մենք ասանք է միջին միջանցքին հարցը։ Եվ միջին միջանցքի միջոցով որ հոսքը բարձրանա նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը, որը նաև գաբնի երկիներու համար կարևոր է, որ ունենային այլ օլտերնատիվ ճանապարհը գաբելու կեսրական ասիան Եվրոպային Զանգեզուրի միջանցքին։ Իսկ եթե ռուսական ճանգույնը վիդեո նայենք, գրեսենք, որ վերջին դայնամանդ 2020-ին երկը բավական գյուղատեմական publication-ներ կային Վալդայի, Ռիակին, Russia International Affairs Journal-ի մեջ, որոնք կխոսեին միջին միջանցքին հարցով իր հետևյալն է ինձ տեսակետը, որ լավ, եթե մենք ուզենք, այսինքն ռուսերը ասում, որ եթե ռուսիան կուզե իր leverage-ը կամ իր ասեսությունը բարձրացնել դարաշրջանի մեջ, եւ այսպիսով հյուսիս հարավ միջանցքով գաբել Բարսկաստանը, Ադրբեջանը եւ Ադրբեջանը Ռուսիա, շատ լավ, բայց այսօր զուգահեռ նաեւ գա միջին միջանցքը, որ պետք է ռուսիան ասեսությունը ունենա վրա։ Եվ հոսե կարեւորը, որ նոյեմբեր 9-ի հայտարարության մեջ գրեցնենք, որ FSB զինվորները կամ ոստիկանները պիտի հսկեն ան ճանապարհը, որ գաբե Ադրբեջանը Նախիջևան։ Հակառակ որ միջանցք բառը չէ նշված այս 9-րդ հոդվածի մեջ, սակայն շատ հստակ է, որ Հայաստանը 100-100 քերիշխանություն պիտի ունենա այս ճանապարհին վրա, որի մեջ հիշված է, որ ռուսերը պիտի հսկեն, եւ մանավանդ որ
Մեջը կրված է, որ ամենով պարմը կրված է ճշտի մորսը, այսինքն որ հստակ քիծը պիտի լինի, այսինքն մեկը հայկական կողմը չի գնար փակել աս ճանապարհը։ Եվ ալի ադրբեջանցի թափմանցի իբրև որ միջանցքը մի դունան ինչպես որ լաչինի մեջ հայկական կողմը միջանցքը ուներ։ Նաև ռուսական կողմեն ունեմ հետևյալներ, որ իրենք հսկեն հյուսիս հարավը, իսկ եթե նաև իրենք հսկեն ճանապարհները Սյունիքի մեջ, այսպես որ նաև իրենք հսկած կլան արևելք արևմուտք ճանապարհը, այսինքն միջին միջանցքն է Սյունիքի միջոցով, եւ հոսե որ նաև Սյունիքի կարևորությունը ուղղակի ռուսերուն։ Եվ ոս մենք պետք է հասկանանք, որ շատերս մենք կգարձենք, որ Ղարաբաղ կամ Արցախի մեջ ռուսերու ներկայությունը կարևոր է, եւ եթե ռուսերը կաշվեն այս շուշա, ուրեմն ռուսական ասելությունը պիտի նվազեր, իսկ մենք կամաց-կամաց տեսանք այս ռուսական կոնե տվյալներուն եւ ակադեմական պեյպերներուն մեջ, որ այլես ռուսյան Ղարաբաղին դեպի Սյունիք տված էր իր գոնորոշումը, եւ ռուսան դգրեստենգ որ ինքը պետք է մնա Սյունիքի մեջ եւ աս ճանապարհներուն վրա կոնտրոլ ունենալով ավելի ասելություն ունենա դարաշրջանի մեջ։ Նաեւ կարեւոր է որ աս բոլոր միջանցները եւ ճանապարհները գաբելը դեպի միջին արևելք։ Վերջին ժամանակներին տեսանք, որ կոնը 2025-ին հետ իրանցները նաև ունեցան իրենց աս յուրահատուկ միջանցները գավելու Իրանը դեպի Սուրիա եւ Իրաքի հետ որոշ համաձայնություն դնքեցի հակակոր դարամին պրոցեսը շատ գանուխ է եւ շատ գամաց է, որը բաժամիջոցներ կա Սուրիո մեջ, սակայն Իրանի նպատակն է նաեւ երկաթուղիներ գալուցել գավելու Իրանը Սուրիո մասնավորապես միջերկրական ծովում։ Եվ ասանք եթե քարտեզին նայինք, անշուշտական ասել ենթադրություն է, feasible check at նիվը, սակայն եթե իսկապես հարավը միջանցքը կորձատրվի եւ Իրանը ավակային ունենա երկաթուղի մտերի Սուրիա, մենք կտեսնենք որ Իրանի միջոցով Ռուսիան նաեւ երկաթուղային քիզ կունենա դեպի իր ռազմագետոնը, Տարտուսի ռազմագետոնը դեպի միջին միջերկրական ծով, եւ ասանք որ նաեւ որոշապով միջին արևելքը գաված կլա հարավային Կովկասի։ Եվ գնամ ասել, որ այսինքն այսօր ռուսյո ռազմավարական նպատակն է դարաշրջանի մեջ, հակառակ որ դակավին ես չեմ տեսնի որ ֆիզիբել է, որ նախ պատժամիջոցներ կա, ռուսյո դակնալը չի լուծված, հարավային Կովկասը դակավին հարցեր ունի, սակայն ռուսյո գնամ ասել թե հերու նպատակը գնանք ասել որ ասիգա է։ Ոստայ վստիկ դապգը, որ մոտ 164 կիլոմետր քից մգա աստարայի եւ դաշտի միջեւ, որ Իրանի մեջ է, նաեւ սամանային շրջան է Ադրբեջանի մեջ, դակավին աստիեգոտավային քիծը չի գալուցված։ Ըս կապը դավանելու հավան բարի մոտ 2 տարի են գվերջանա գալուցումը, եւ ոս կտեսնենք որ այս առաջին անգամ լանով գնա Ռուսիան դեպի Իրան Ադրբեջանի միջով երկաթուղային քիծ ունենա, այսինքն այսօր տրենը գնա Ռուսիան երթալ դեպի Ադրբեջան սահմանը եւ հոն գնալ, որ դակավին տրենի քիծ չի գա դեպի Իրան, աս գդաձեմ 1-2 դավա մեջ կամփոխտոն, եւ այսպեսով ռուսական տրենը գնա միջև բարսի ծոց հաստիլ։ Եթե նայենք քարտեզին վրա, ասենք ադրբեջանական քարտեզը արդեն գտեսնեք Արցախը գործուն չունի, եթե նայենք խորտային քարտեզը, եթե նայենք գտեսնենք բավական նույնն է, որ նաեւ խորտային աս դարձ կապարի մեջը գա, որ պետք է interdependency հիմնվի, բոլոր երկիրները միասին համակորդվածի դնդեսության համար, եւ ոս է կարեւորը, որ այսօր Ադրբեջանը գործե աս բոլոր օկտակոզել, որ Զանգեզուրի միջածկը բացվի, սակայն նաեւ այսօր եթե գա ոչ թե միան աշխատանդեսական, այլ նաեւ աշխարհական նպատակներ մեկնելով Թուրքիո եւ Ադրբեջանի դարձային նպատակներ։ Հիմա վերջին ամիսներում մենք տեսանք, որ բավական նաև խոսվեցավ քուլիսային սանկ բարակումներուն յետևը Կալինգրադի օյնակը։ Այս մեկը եւ Մոլդովա խորտաժովին կացած է հոն եվրոպացիները, ասում եք դրին, եւ նաեւ կանիմը ամիսներ առաջ ռուսական թերթերում մեջ աս Կալինգրադի օյնակը սանկ արձարծված էր, եւ որ Սյունիքի կամ ասենք այսպես կոչված Զանգեզուրի հարցին դատարցան։ Ուրեմ հետևյալը, Կալինգրադը ցանկ շրջան է, որ էքսլեյվ է, ռուսո հետ կապ չունի, դա շրջան մնե, սահման չունի, այլ սահման է Լիտվանիա եւ Պոլանդայի։ Ուրեմ ռուսերը որոշ միջանցք ունին Բելարուսիային, սկսի աս միջանցքը Լիտվանիա եւ Պոլանդայի միջեւ, դեպի գերտա դեպի Կալինգրադ, ինչ-որ կարդեզին վրա գտեսնեք։ Հետևյալն է, ուրեմն տրենի քիծը գսկսի Բելարուսիայեն, չեքպոինտ մը գա անդեղը,
Բայց տրենը ճիշտ նա Լիտուանիա կամ այլ երկիր, այլ մեկ կդոր գկալե դեպի Կալինգրադ եւ հոն է որ գպացվի տրենը եւ ադերեն մարտիկ գնան турսերը կամ ավրակները գնան турսանել։ Նույն կապանը գարդաձվի գորտե Ռուսիո եւ դեն այ եվրոպացնում գոմե Սյունիքի հացով, այգամ ասենք Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջածկի հացով, որ հետևյալն է, որ եթե checkpoint-ը ալա Ադրբեջան-Հայաստան կամ Մեղրի սահմանին վրա եւ տրենը անդեղեն գմտնա, տրենը ճիշտ նոր Սյունիքի մեջ, այլ մեկ քիծով գետա դեպի Նախիջևան եւ հոն է որ գբարվի։ Ռուսերը գուզեն որ իրենք սկեն աստիճանաբարը, եւ ոս կարեւոր է նաեւ նշել որ վերջին, ասենք մոտ 10-15 տարի առաջ Ռոմետ Քոչարյանի օրերով համացանություն կար Հայաստանի եւ Ռուսիա միջեւ, որ բոլոր եկաթուղային գիծերը Հայաստանի մեջ մենեջ կլան ռուսական ընկերությունը եւ ոչ հայկական ընկերությունը, նաեւ ասիկա կարեւոր է։ Մենք այն ժամանակ դες հայկական իշխանությունները երբեք չկնահատեցին եկաթուղային գիծերու հարցը Հայաստանի մեջ։ Իսկ եվրոպացիները նաեւ շահակրկրված են, որ եթե ռուսերը քաշվին դարձ շրջանին, ինչու՞ չէ իրենք հսկեն աս ճանապարհները, եւ չեմ կարծե որ ապակային ազերբայջանցի թեմի դա, որ ազերբայջանցուն հիմնական նպատակն է որ հայկան ուժերը կամ հայկան գոմը չհսկե աս ճանապարհներուն վրա, թե կուզ այդ ըլլա ռուսը գուրկը կամ եվրոպացին հավանաբար հարցը չէ, միչեւ այնադեմ որ ռուսերը դագավին չկաշվեցան դարդա շրջանին։ Արագ մանթաթանամ նաև Իրանի թերագադարությունը գայավոր արդեն բավական խոսված է Իրանի մասին։ Իրանը նաև ունի իր վերաբաությունները։ Իրանը գդրուկ թեմ է միջանցքի գաղապարով կամ լոգիկով, որը նախ ըստ իրանական կողմին գդրի ասիկա հայ-իրանական սահմանը, երկրորդ նաև ավելի ասենք զարգացնե պանջորական գաղապարները դարձանի մեջ, այսինքն ավելի Թուրքիո ասելությունը ավելի կզարկանա կամ կպարտանա դարաշրջանի մեջ, հարավային Կովկասի մեջ եւ նաեւ Իրանի հյուսային շրջանի մեջ։ Ես այդ բանին կոնֆլիկտի միջի միջամ որ քանի միլիոն թերկախոս իրանցներ գաբրին կամ որ կամ եւ այլն, սակայն Իրանը միշտ մտահոգություն ունի, որ իսկապես իր հյուսային շրջանները գնա ապակային տանալ time bomb-ը եւ օգտագործվի այդ մեګه Իսրայելի կամ Թուրքիո գոմե։ Եվ նաև Իրանը ունի այլ մտահոգություն, այսօր Իրանը արդեն իսկ մենք խոսեցանք որ ունի դեպի Ռուսիա Ադրբեջանի գոմեն ճանապարհ, ունի նաև Թուրքիայի ինքը ճանապարհը, որ դերտա արիգա դեպի արևմուտք կամ դեպի Եվրոպա։ Իրանը նաև գուզի այսօր միևնույն ժամանակ ունենալ ճանապարհը Հայաստանի միջոցով գաբելով Վրաստանը կամ երթա դեպի Ռուսիա կամ Սևձովեն դեպի Եվրոպա, որովհետեւ որոշ շփով հավասարակշռի կամ լևրեջ ունենա ապակային Ադրբեջանի եւ Թուրքիո վրա։ Այսինքն եթե Իրանը չունենա ովևէ ճանապարհ Հայաստանի վրա, այն ժամանակ Ադրբեջանի եւ Թուրքիո ասելությունը ավելի պիտի հզորանա եւ գտնան ավելի սեղմել եւ նեղի մատնել Իրանը։ Հետևաբար Հայաստանը Իրանի համանայով ալանրանքային ճանապարհ մնա։ Ինչպես ասի նաեւ Իրանը ունի մտահոգություններ, որովհետեւ Ադրբեջանի մեջ վերջերս բաշխանական աղբյուրներ միշտ կխոսեն Միացյալ Ադրբեջանի կամ Մեծ Ադրբեջանի կամ Հարավային Ադրբեջանի աս հարցեր, ասենք ոչ մենք միան գլսենք արևմտյան Ադրբեջանը, որ մեզ համար ներկա Հայաստանի սահմաններն է, նաև բավական վերջերս ասենք ադրբեջանական հրատվական միջոցներում է խոսվեցավ հարավային Ադրբեջանի մեջ, ուր դրկապնակ ասենք ցեղեր գաբին Իրանի հյուսային մեջ, եւ նաև ասիգա վտանգ ասկային անվտանգության վտանգ կսպառնա։ Վերջերս նրան արձանագրեցավ Իրանի եւ Հնդկաստանի գոմե Հյուսիս հարավ ճանապարհը, որ առանցություն ունի Հյուսիս հարավ միջանցքին։ Հյուսիս հարավ միջանցքը գանցնի Ադրբեջանին, Հյուսիս հարավ ճանապարհը կամ նաև երբեմն կոչվի Սևձով եւ Վարսից ճանապարհը, որ նաև գանցնի այս մեկը Հայաստան։ Ինձ համար գնամ ասել այսօր, եթե աս բոլոր մղձավանջի մեջ միակ դրական խաղաթարթը, որ ունի Հայաստանը եւ նաեւ Սյունիքը, այս խաղաթարթն է, որ Սևձով բացից ծոց սենք միջածկը, նախ ինչու։ Նախ աշխարհատնտեսական առումով ասում եք գգաբե, այսին հնդկական օվկիանոսը կամ Հնդկաստանը գնա գաբել Եվրոպային։ Նախ խոսնայ գնամսել Հնդկաստան շահագրգռված է, որ Հայաստան ներգրավի աս հարցի մեջ, եւ ոչ Ադրբեջանը, որ նաեւ ոսկա աշխարհակական հարցեր Ադրբեջանը դաշնակից է Պակիստանին,
Իս այսօր գնանք ցնելու կոնե ռազմական գետնի վրա, եթե ոչ Թաշնագից, այլ Հայաստանը կորձնգեր է Հնդկաստանին։ Եվ Հնդկաստանը շահագրգռված է։ Ինչպես որ ուսի նաև Իրանը շահագրգռված է, սակայն միակ հարցը անե, որ մինչև աս ճանապարհը գալուցի մոտ 5-6 տարի գուզե, որ ըստ կարգում feasibility study քննարկումներով մինչև 2030-32 որ աս հյուսիս հարավ ճանապարհը գալուցի Հայաստանի մեջ, այսինքն գաբելով Հայաստան-Վրաստան սահմանը դեպի Հայաստան Իրան սահմանին, եւ նաեւ Հայաստանը գրնա այդ դանդեսական գամուրջի թերը խաղալ արևմուտքին եւ արևելքի միջեւ, ինչ որ ես կգաձեմ Հայաստանի համար կարեւոր է, ոչ թե տանալ եվրոպական միջոց անդամ կամ ասենք ռուսական միապետական չեմ գիտեմ միջոց անդամ, այլ այդ իր միջնորդի թերը Հայաստանի համար շատ կարեւոր է։ Սակայն նաեւ հոսքան հարցեր, վստահ եմ, որ Ադրբեջանը աս բոլորը գիտե, եւ Ադրբեջանը ամեն ինչ գտապե, որ սատարե աս հարցը 2021-ի եւ 2022-ի հարցագունները Հայաստանի վրա, եւ նաեւ գրավելու գատը սահմանային շրջանը որոշում ենք կնանք կապե նաեւ աս հարցով։ Երբեք Ադրբեջանի շահերին չի փխի, որ Հայաստանը տանա տրանզիտի երկիր, որ Ադրբեջանը նախ կուզե ինքը տանա տրանզիտի երկիր, եւ ամեն ինչ կուզե տապել, որ Հայաստանը մեկուսացնի։ Նույնիսկ վերջին Էրդողանի հայտարարությունը մենք տեսանք երեկ, ասելով, որ Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերությունները մշակել, եթե միայն Հայաստանը ռեալիստ քայլերով առջև գա։ Այս բոլորն հանդերձ, մյուս Արցախի գորուստով կամ գոնե ժամանակավոր գորուստով գնանք սատարին Թուրքիան պատրաստ չէ սահմանները բանալու Հայաստանի հետ։ Աս նաև հարցերը նաև պետք է գաբենք որոշ չափով այսօր Դավուշի եւ այս սահմանային ճյուղերի մեջ բավական խոսած անկլավներու, ակսավներու մասին ես միջազգային օրենքի մասնակից չեմ, չեմ գնա ասել սահմանային զումներու հարցով շատ խոսել, բայց գնամ ասել հետևյալը։ Սովետական կամ խորտային օրերեն գային այսպես կոչված որոշ քյուղեր, ինչպես Արցախը, որ ասենք շրջապատված էր խորտային Ադրբեջանի սահմաններու մեջ, նաև գային որոշ ազերբնակ անկլավներ կամ ակսլավներ Հայաստանի մեջ։ 91-ին եղան իրադարձությունները, բավական չեմ ուզել խոսել այսօր գա իրականությունը։ Հարցը անեմ, որ դիկանաշենը, որ իրենք այսօր ադրբեջանցիները կբանչեն, հոս ադրբեջաներեն քարտի կգոչվի, գանցին ճիշտ Հայաստան, Սյունիք կամ Հայաստան, Իրան ճանապարհին։ Այսինքն եթե աս քյուրը ադրբեջանցիները վերցնեն, մենք կգործեցնենք Իրանի հետ մեր ճանապարհը, եւ նաեւ Սյունիքի հետ մեր ճանապարհը։ Իսկ եթե Դավուշի, որ այսօր գխոսվի քյուրերու մասին, որ պիտի վերադարձվի կամ հանձնվի Ադրբեջանին, հարցը միան հանձնվելու չի, հարցը անե, որ ասկե յետ Ադրբեջանի պլյուս է։ Եթե աս քյուրերը անտին Ադրբեջան նաև պիտի պահանջի ակսլավները, որոնք գտնվին Դավուշի մեջ, մենք կգործեցնենք նաև Վրաստանի հետ մեր ճանապարհները մեկը, որ մենք ունենք երկու ճանապարհ դեպի Վրաստան, կգործեցնենք ամենակարևոր ճանապարհներեն մեկը, եւ Դավուշը գտնա Անգլիան։ Ես տակավին գարձեմ, որ եթե 2020-ի եւ 21-ի եւ 22-ի օրինակները արի, 2023-ի Արցախայության էթնիկ զրումի օրինակը նա էքսպերիենսը արին, որ Ադրբեջան տակավին շահագրգռված չէ խաղաղությամբ։ Եթե իսկապես Ադրբեջան շահագրգռված էր սեպտեմբեր 2023-ին, իթե Ադրբեջան դստորակրել խաղաղության համաձայնագիրը Հայաստանի հետ, այս բոլորին իթե տակավին Ադրբեջան պատրաստ չէ, եւ Ալիևին վերջին խոստի են եթե գնային նորեն տալցած սահմանության հարցը լսավ, այս անգամ դարձյալ լսավ, որ նոր առաջարկ մտավ, որ Արարատը պետք է զինանշանեն ելե, միշտ կտեսնենք, որ Ադրբեջան նոր բանջարեղ գտնել, որ կխուսափի խաղաղություն ստորակրել է։ Այսին Դավուշի, եթե նայենք այսօրվա իրադարձությունը, ասե Գաբրիել Չոչաները ըստ Պաշինյանին կամ վերջին ասենք սահմանումի վերադարձվի Ադրբեջանին, իսկ Գամին Չոչանը, որ Հայաստանի մաս գավեր, որ գրաված էր Ադրբեջանի գոմե 90-ական բիդի մնա, ինչպես որ է, իսկ Գանա Չոչանը, որ ասենք հայկական ուժերու գոմե վերահսկողության բաղը 90-ականներում, որ նաև դասմեր խորտային Ադրբեջանի մաս բիդի մնա հայկական ասենք վերահսկողության դեք։ Սակայն հարցը անել, որ արդյոք Ադրբեջանը satisfy be the last thing of all show shattered was is կամ ես համացանությամբ կամ մենք կտեսնենք քանի շապադիետ կամ քանի ամիս իետ Ադրբեջանը ասել, որ ինքը շահագրգռված չէ, աս համացանությամբ եւ ավելի բիդի ուսե։ Եվ բաղելու ամալ որոշ գեդեր մենք կնանք նաեւ քննարկումի այդտեն։ Առաջինը, որ հոնե վերջին մենք տեսանք 2023-ին իետ
Թեկուս կոնենսենք այգանց տուրք, եթե ոչ Հայաստանի կառավարություն, միշտ կխոսենք արձակայության վերադարձի հարցը, եւ այնպես էլ կտեսնեմ, որ դակավի միջազգային գազմագերբություն, նույնիսկ միջազգային ընտանիքի գոմե Արցախի հարցը այսօր գնա ասել, որ մարած է, եթե ոչ մեռած, բայց կոնե գնա ասել, որ մարած է, որ այսօր ոչ մեկ երկիր շահագրգռված է դեպի ճշտամտություն հետ Ադրբեջանի հետ, որ արեմուտքը Ադրբեջանը դուրս ունի, Ադրբեջանը հետ դեպի ռուսական գոմ, եւ բանը նաեւ ասիգա արեմուտքի իշխանեն չի փխել, նաեւ ռուսիո բարակայ, ինչու ռուսները չեն գնա ջնշում բանեսներ Ադրբեջանի հետ, որ արդեն խոսեցան այդ մեկը, եւ նաեւ ռուսիան այսօր գուզի Ադրբեջանը իրեն մոդիկ բահեն։ Այս զիջումները, որ գտնվի նաև Հայաստանի միջև, իմ անձնական մտավախությունս է, որ ASCII-ը առաջին զիջումը միջի չլա, եւ մենք պիտի ստենք շատ ավելի զիջումներ։ Ասենք ես չեմ արտարացնել, որ Փաշինյանի կառավարությամբ, բայց նաև գնամ ասել, որ այսօր Հայաստանը իսկապես մեգուսացած է հարավային Կովկասի մեջ, այսօր թերևս կփորձեք, որ Հայաստանի իշխանությունը կոնե քշքշել պատերազմը կամ արջել կամ հետացկել, սակայն պատերազմը ինձ համար անխուսափելի է, դժբախտաբար, եթե նույն ուժերով հավասարակշռությունը մնա, եթե աս հավասարակշռությունը փոխվի, այսինքն եթե ռուսիո մեջ կամ ազերբայջանի մեջ կամ թուրքիո մեջ որոշ իշխանափոխություն մը կատարվի, կամ ասենք ուժերով հավասարակշռությունը յետ վերադասության ենթարկվի, գնանք մենք խուսափել, բայց երբ դեսնենք այսօրվա Թուրքիա Ադրբեջան էքսիսը արավել ռուսիան նաև իրենց ցուկ կատնելով, ես մտավախություն ունեմ, որ մենք դեպի նոր, եթե ոչ պատերազմի, նոր փախումի գերտանք։ Սյունիքի հարցը ցույց ոսի կարևոր է, գնա դիգա մեզի ուժավոր խաղակարտ տալ, սակայն նաև գնա երկրորդ մղցապան չմլա, եթե մեր գլխում է, եթե մենք իսկապես չգտնանք գամ սկուզ չվով չօգտագործենք Սյունիքի խաղակարտը միջազգային եւ դարաշրջանային քաղաքականության մեջ։ Այլ գետնը ոնայ վսպյուրք եւ Հայաստան երկխոսությունն է, դժվար բանն է, ես կտեսնեմ, որ այսօր ոչ Հայաստանի իշխանությունն է, ոչ ասպիսի գազմագերբությունն է շահագրգռված այս երկխոսություններով, սակայն դեմ եկա, որ այսօր մենք թագուղի ենք, եւ կտեսնեմ, որ կոնե գարմիր քիզերու շուրջ որոշ հասկացողությունը, կամ գոնե գարմիր քիզերու շուրջ որոշ, ասենք չեմ կեր, քննարկումը կատարվի, եթե ոչ երկխոսություն, բայց նվազագույնը քննարկումը, կոնե Հայաստանի աբակային ինչ ունա զիջումներուն, գարմիր քիզերու ուր են Հայաստանի, բանը որ կոնե որոշ մենք եզակարությունը կամ բազմը ունենանք, եւ վերջովս Արցախի հայերու վերադարձի հարցը, բանը որ ես այսօր շատ դժվար եմ Հայաստանի իշխանությունները այս մեկը մղեն, բայց գազում գինը ասում եք սպյուրքի կազմակերպություն գուսակցությունն եւ իգեցներուն բարդականություն եւ հասկանությունը, որ կոնե նվազագույն չափով թե մեդիայի, թե միջազգային ցենք հարաբերությունների հարցերով կամ նույնիսկ քաղաքական հարցերով, վերջերս այս հարցը մենք արջեր դանին տեղոս, եթե Հայաստանի իշխանությունները ոչ մի քայլ գնան առնել այս հարցով ներգաղթման մեջ։ Ես կրետը վերջացի, եթե հարցումներ կան, վստահ գցած շապ կնամ սանել։ Շնորհակալություն, հերթեցերներ, սիրելներ, ձեր հարցերով, մեջբերումներով նաև գրնանք շարնակել մեր այսօրվա հանդիպումը, մինչև ձեր մտքերը ամփոփեք, ես հարցնեմ բարոն Եղիային հետևյալը, նախսկսելու համար բզդիկ ճշտում ունեմ, եթե կարդոնեք, Հայաստան Վրաստան երկաթուղակից կա, կա գոյություն ունի, հիմա հին է, ժամանակավրեպ է եւ այնպես կա, կարելի է ամիջապես արդիականացնել եւ այլն, բայց եթե խոսենք, ասենք թե Մոսկվա Բարսկաստան քիծը գաբելու համար, Մոսկվան նախընտրած է Ադրբեջանը, փաստորեն շրջանցելով Վրաստանը, քանի որ եթե Հայաստանը միջանցնի, անպայման Վրաստանով միջանցնի, եւ Վրաստանը ինչ որ չափով այդքան վստահելի չէ Մոսկվայի համար, այդ օր համար ավելի վստահին, ավելի վստահելին ներողջում ընդրած է եւ Ադրբեջանն է, երեւյալ որոշ խոստումներ դրված է իրենց, իսկ պատերազմի կանխումը չեք կարծեր, որ այսինքն միակ Պարսկաստանի երաշխիքն է, որ մինչև այսօր պատերազմը կգանխի, այլ ուրիշ երաշխիք չի կա, քանի որ բազմիցս Պարսկաստանի ղեկավարները ասին, որ մեզի համար ադիգա գարմիրկից է Պարսկաստանի վրա հարձակումի նման, մենք պիտի համարենք Հայաստանի վրա հարձակումը, այդ է որ մինչև հիմա պատերազմը գասեցուցած է, չեք կարծեր, որ ադիգա իրականություն է։
Երկաթուղային կետով ես ասի Իրանի հետ, ոչ թե Հայաստան Իրան երկաթուղային կետ գոյություն չունի, ոչ թե Հայաստան Վրաստան։ Հա, Իսկ կալով Իրանը այո, Սյունիքի հարցով գնան ասել, որ այսօր Սյունիքի ապահովությունը ատակմիկ եղած է, որ կոնե 2022 թվականին ետ շնորհիվ Իրանի ասենք պրոակտիվ քաղաքականություններ թե դիվանագիտական դագան եւ թե ռազմական, թե ուստես երբեն այս իշխանությունը չեն ուզի այս մեկը բացահայտորեն ասել, բայց այդ մեկը շատ հստակ է։ Թական նաեւ ոսկայ որ նշեմ, որ Եվրոպայի դիտորդներու քալը որոշ չափով նվաստեց ասկայնության։ Այսինքն մենք չտեսանք, որ 2022 սեպտեմբերին ետքը Ադրբեջանցին դարձյալ հսկայական ռազմական ասենք հարձակումը կատարեցին Հայաստանի տարածքին, կոնե վերջինը Չերմուգի հարձակումներ եւ ապա հետ մենք չտեսանք։ Որև նաեւ ադրբեջանցիները այս կոնե Ադրբեջան իշխանությունը հաշիվ ունի հետեւյալը մտածել, որ իրենք չեն ուզեր միջև վերջ ճշտամտություն ունենալ Արևմուտքին հետ, որև կուզեն ոչ հավասարակշռումը անել Ռուսիա, Իրան, Թուրքիա, Արաբեն Արևմուտքը։ Այսինքն գուզեն իրենք եպեն օգտագործել Արևմուտքը որպես հավասարակշռում գամբերանսն ռուսական ասելությունը, եւ նաեւ եպեն օգտագործել ռուսական ասելությունը որպես հավասարակշռում Արևմուտքը։ Ես չեմ տեսնել, որ այսօր Ադրբեջանը գործել դառնալ այն ինչ որ դերևս Ռուսիան, Ռուսիան է, որ հագա Արևմտյան երկիր։ Ալիևը գազում ասելությունը բավական բավին շատ խելացի գեղեցիկ է։ Այո, գամ գխաղա, գամ գսորվեցնեն, ինչպես խաղալ։ Ընգերշան, խոսքը ձերն է, հրամեցեք։ Ես մեկ հարցում ունեի, ավելի դիտարկում հարցում։ Շատ ճիշտ է սա եղիգը, որ աս բարդ պայմաններում մեջ միակ հերանգարային ուրեմն ծրագիրը հյուսիս հարավ ճանապարհն է եւ այդ դարբնությունը դրավ ճիշտ է, ոչ թե այդ մյուս երկար ասենք միջանցքի այդ ճանապարհի խնդիրը, ավելի ճիշտ ընդհանրապես բարսի ձոտ սև ձով հայաստանյան դարանցիկության տրանզիտի այդ ճանապարհի բանն է հերանգարային, եւ ասիկա հին ծրագիր էր, բայց փաստորեն որքան գիտեմ Վրաստանը չէր միանալ, այնադեն նույն լարվածությունը չգար արևմուտք հատկապես Միացյալ Նահանգներ Իրան ուրեմն հարաբերությունները, եւ ադոր համար այդ նախագիծը գործնականի չէր վերածվել։ Շուրջ 3-2.5 ամիս առաջ լուր մգար եւ բաշխունական լուր էր, եւ ոչ թե Իրանյան բաշխունական գայքեչերը հայտնեցին, որ այդ հյուսիս հարավ ճանապարհի հարավի հատվածը ենթագառուցված քարտեզում սկսած են աշխատել։ Այսինքն այդ ճանապարհը գործնական փուլի անցումի անկրվարի մեջ է, ադ կնշանակի որ ի վերջո արևմուտք, այսինքն խորքի մեջ Սեյության Վաշինգտոն Տեհրան համաձայնվածը հիմա միջնորդավորված ուղագի եւ այլն, եւ կան տվյալներ մտածելու որ փոխված է, նախկինը չէ Իրան Ամերիկա հարաբերությունները։ Մենք ադիկա նաեւ, քանի որ երկու տարածաշրջանները կհամեմատենք, մենք ադիկա նաեւ սկսացինք խոս, երբ որ երկար ցկցկումները հետո ձողային սահմանազատումը եղավ ուրեմն Իսրայելի եւ Լիբանանի միջև եւ ամերիկյան միջնորդությամբ, որը Սեյության մեծ հաշվով կարծեմ, որ առանց Վաշինգտոնի եւ Թեհրանի համաձայնության չէր լարը ցկցկվող, անվերջ ցկցկվող խնդիրը։ Ուրեմն նաև այստեղ այդ Զանգեզուրի միջանցքը, ճանապարհը, ինչ ուզենք ասել, մինչև հիմա ճաշխադիլը չի բացվել այդ ճանապարհը, որ հայկական անհամաձայնությամբ չէ, հայկական դիրքերը շատ թույլ են։ Չեմ կարծել, որ միայն նաև Իրանյան վետոն է ատել, ոչ եւս արևմուտքի համաձայնությունը գա, որովհետեւ արևմուտքի համար այսօր թույլատրելի չէ, որ այդ շատ կարևոր ճամփան վերահսկեն ռուսական զորքերը։ Այսինքն ռուս, ադրբեջանական, թուրքական համաձայնությունը գա Զանգեզուրի միջանցքին, բայց չի պատվիրած ճամփան, որտեղ նաև գա
պատսահայտ անհամացայնությունը Իրանին և անուղագի անհամացայնությունները ուղղություն Իրանին և անուղագի անհամացայնությունը Միացյալ Նահանգներում։ Աստծո կուզեի, որ Եղիկը մեկնաբաներ։ Շատ լավ։ Համացայն և ոչ նաև գրնամ ավելցնել, որ Գարկ Ամերիկյան անցանք հետազոտական կետրոններ շատ դրական կարծիք բնդեցին, որ Ամերիկայի նաև շահերեն կպխի, որ միջանցքը operation չլա, որև Չինաստանի տնտեսական ազդեցություն Եվրոպայի վրա պիտի շատ ավելի բարձրանա։ Իսկ անտին Հնդկաստան Եվրոպա հարաբերություն շատ ավելի կարևոր է։ Եվ գիտեմ, որ Հնդկաստանի մերձեցումը Հայաստանին նաև որոշ չափով Ֆրանսիան եւ Ամերիկան իրենք են դերևս փուշը անոնները, որպեսզի ապակայի ինտերես Եվրասիո մեջ Հնդկաստանը դառնա ամբիսի ուժ, որ որոշ չափով գնա հավասարակշռել Չինաստանը։ Եվ հետաքրական է նաև Հնդկաստանի, ես հնդկագետ չեմ, բայց Հնդկաստանը ասենք հարաբերություն ռուսու հետ լավ, Իրանի հետ որոշ չափով լավ գնահատեսին, արեմուտին հետ լավ ունի հարաբերությունները եւ գործը ինքը Չինաստանի ասենք բալանսը անել։ Նաև կարևոր է մեկը դիտարկեն նաև, որ կարևոր ոչ թե միայն Ամերիկա-Իրան, բայց նաև Ֆրանսիա եւ Իրան հարաբերությունները։ Ես հիշեմ, քանի ամիս առաջ նաև Ֆրանսիայի դեսպանը Հայաստանի մեջ կարծեմ այցելեց Իրանի դեսպանատունը, ասեմ որոշ չափով նաև ֆրանսացին եվրոպացի հետ գիծը բացին Իրանի հետ, դեսնելով, որ իսկապես Եվրոպայի գագմը, ասենք եվրոպական եգիներու եւ Իրանի շահերը որոշ չափով ցանկ շատ հավասար գտնային հարավային Կովկասի մեջ։ Այո։ Շնորհակալություն։ Եվ Ֆրանսիայի դեսպանի հայտարարությունը, որ ուրեմն երկու երկիր գա, որ Հայաստանի Հարաբերության տարածքային ամբողջականությունը կպաշտպանեն, անոնք Իրանը եւ Ֆրանսիան են, եւ Ֆրանսան գործակցելու շատ դեղ ունի Իրանին հետ, շատ հետաքրքրական հայտարարություններ, այսինքն նորեն արևմուտք Իրան ազգացողության այսօրվա պատկերին վերաբերիկ դաս։ Այո, շնորհակալություն, շնորհակալություն, ընկերժան, քրարում ունենք Վարոն Հարութ Չեկի Ջիանը գսե, Չինաստանը մինչև Աֆղանիստանի երկաթուղին արդեն գասուցուց կմնա Իրանի հետ կապը։ Այսինքն երկաթուղակիցը արդեն պատրաստ է մինչև Աֆղանիստան կմնա Իրանի հետ կապը։ Միան այդ բաժինը կարծեմ նշվեցավ, չէ՞, Եղիա։ Գա տարբեր միջոցներ, ասենք ասիկա չան դարձա, որը շատ բավական հերոյ է, ասենք այսօր Իրանը դարձա տրանզիտ երկիր։ Եվ արեմուտը գարձեմ գամած կամած համոզվի, որ չի գնար ինքը Իրանին մեկուսացնել։ Այսօր Չինաստանը գործի դեպի արեմուտ կապեր ստեղծել Իրանի միջոցով, Հնդկաստանը եւ Ռուսիան իր այդ հարաբերությունը ստեղծել Իրանի միջոցով, նաեւ ասիկա կարևոր Հայաստանի համար եւ Հայաստանի իշխանությունների անդադարնան, որ նաեւ Իրանի հետ թրագան եւ թրագանը ռազմավարական հարաբերություն կարեւոր է, որով Իրանը իսկապես դարձած այսօր տրանզիտ երկիրը տնտեսական դիտանկյուն է նայելու։ Եվ Իրանը վերջը մեզանի միջին արևելքի շուկան է կոնե Հայաստանի համար։ Չեք կարծեր, որ Վարուներիկ Իրանի թեմ բաժամիջոցները արդեն սաստկացած են եւ օրս տորե կսաստկանան, ալավելի կբարձրացնա այս հարցը Հայաստան-Իրան Տնտեսական հարաբերությունը։ հարցով գրեթե չի ասեն, եւ մենք խոսենք արևդուրի մասին, մենք Հնդկաստանը ունի հարաբերություն, Հնդկաստանը այս ներդրում ռադեր նավանգիստերուն վրա, Բանդար Աբասի եւ Չաբար նավանգիստը, որ նաեւ վերջերս Իրանը արդյունքում դավ Հայաստան իշխանություն կամ Ղարաբաղջան, որպեսի շահագործեն նավանգիստը եւ որ իրենց ապրանքը էքսպորտ բիդենեն։ Ռազմական հարցերում մեջ անշուշտ վստահ բաժամիջոցներ կա, որ կանով դա այսօր ռազմական համակորզացում չեմ գիտեր, Հայաստանի պաշտպանության նախարարը այցելեց Հայաստան, կանի Իրան, կանի շաբաթներ կամ ամիսը արա, բայց բացայտորեն բանը չէր հիշված, ոչ պետք է գազեն բացայտորեն հիշվի, եթե իսկապես ռազմական համակորզացումը գա։ Նույնիսկ շարունակելով, կարծեմ այսօր լսեցի խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյան ասացի, որ մենք պատրաստ ենք գազ քննելու Ադրբեջանեն եւ Բարսկաստանեն։ Այսօր Ինչո՞ւ մենք լսեցի։ հաճախում ենք դարձան ես։ Ասցական անցական գարզիկս։ Գատն գսկամ ու վեճին շապալում ու գատմը դարել Հայաստանի իշխանության մեջ, ամեն չանք գիրակորձեն, որ ռուսական ասելությունը բազեցնեն հարավային Կովկասի մեջ։ Հիմա անշուտ այս մեկ Հայաստան մինակը չի գնանել և անցերու վրա գախված չի ասմեկը։
Շատ հստակ է, որ մեսեջը ուղղված է դեպի Մոսկվա, որ եթե տուն մեզի պիտի բաժես գազի խողովակները փակելով, մենք օլտերնատիվ ունենք Ադրբեջան։ Բայց հարցը ադիգաչի հարցան է, որ այսօր Բաքուն պատրաստ է Հայաստանին օգնելու, որպեսզի Ռուսին դուրս հանեն դարաշրջանին։ Այսինքն նայելով կամ կնահատելով Ալիևին և Եպեն, ոնց նաև քիչ բացում ենք բանակ, որ մորնամ վարգյամը, որ ես հայ եմ, եթե պիտի այսօր կնահատեմ ես Ադրբեջանի առաջին քաղաքականություն, կոնը 2020 թվականին ետքը իսկապես հավասարակշռված էր ան առումով, որ ռեալ պոլիտիկ էր։ Ադրբեջանցին արին ան ինչ որ իրենք կուզեին և այսօր ավելին գծկտին, իսկ մենք կորցնցուցինք ան ինչ որ գծկտեին կամ ինչ ունեինք։ Ադրբեջանը գրծավ մեզ համար կոնե գրավել ենք Ղարաբաղը, այլ դարածները, հայկան նաև Թիրքերը, այսօր Դավուժին իրենք այլ սահմանային գյուղերը գստան, ռուսերը հետ լավ հարաբերություններ ունին, Իրանի հետ այո հարաբերությունը լավ չեն, սակայն գամի դեր կան, այսօր գահարկե Իրանը և Ադրբեջանը, Թրքան ասոցիացիոնը գա, քանի մոլորա չոս խորտաժողումը գա, երբ դուք դիվանագետ մսավ, գիտես այսօր Իրանը չի գնար, ինչու չի գնար, հարցային Ադրբեջանի համար բարձրացավ, որև Թուրքիա լսավ ասելություն ունեն անտեղը, որև Ադրբեջան չի գնա տանան Իրաքի Քուրդիստանը, միջև այն, որ Թուրքիան հոն է, այսինքն Ադրբեջան աս բոլորը գնա որ հավասար օգտագործել ինը բաստ իրեն։ Ես չեմ գազեր այսօր Ալիևը պատրաստ է մեծ ռիսկեր առնելու, որպեսզի Ռուսին կամաց կամաց ցույց տանու դարաշրջանին, պետք է սպասենք մինչև ինչ մի պատահի Ուկրաինայում մեջ, այլ ռուսական ասելությունը նվազած է, բայց ցանկավին պետք է սպասել Ուկրաինայում պատերազմի արդյունքը, որ ինչպիսի արդյունք մը պիտի ըլլա, եթե ռուսերը հաղթեն պատերազմը, ասելով գնան ռուսերը գնան շատ ավելի ագրեսիվ ըլլա դարաշրջանի մեջ, իսկ եթե բարդվին, մենք կնանք տեսնել, որ ռուսական այսպես կոչված գայսրության քայքայումը, իսկ եթե պատերազմ բաղի, այսինքն frozen conflict ըլլա, մենք կնանք տեսնել, որ այսօրվա գաստությունը գնան դայներ երկար։ Այո։ Լավ, հարկերի ներկաներ, եթե այլ հարցեր եւ այլն չի գա, կարծեմ քրարումը գա պետք է դեսնեմ։ Նաիրի Մուրադյանը գսել, դրա անբանական վերլուծություններ, շնորհակալություն։ Հա, շնորհակալական խոսքեր Նաիրի, շնորհակալություն ցեզ։ Եթե այլ խոսք առնել ուզողներ չկան, ես ենթադրեմ չեմ տեսնել, մենք այսքանով պիտի բավարարվենք և մենք մեր կարգին շնորհակալություն միտայնենք բարոն Եղիա Թաշճյանին և բարոն Եղիան, ինչպես տեսաք, համաբարպակ և քարտեզներ միջոցով ծծուց վիճակը մեր տարածաշրջանին և տեսանք, թե որքան ազդեցիկ կամ սկայուն է մեր աշխարհագրական թիրքը և ուժերու փախումի մեջ այսօր մենք կմտածենք, թե այս միջազգային ուժերու փախումներու մեջ կմտածենք, թե մենք ինչ պիտի անենք կամ ինչ կրնանգնել։ Լավ, շնորհակալություն Եղիա այս զեկույցին համար և մենք մեր փարիսովորությամբ ցեզի շնորհակալություն կայնենք մեր ձախողջուններով, ահա Վասիկ, եթե պատկերի մեջ կտեսնես, շնորհակալություն կայնենք ցեզ, Սարյաշու ծեզի, Սարյաշու։ խնդրեմ։ Մենք նաև չի բաժնված հայտարարություն մնենք, մեր հաջորդ հանդիպումը պիտի կայանա ուրեմն մայիսի 23-ին, մոտավորապես 1 ամիս ետք, և մեր հյուրը պիտի լա բարոն Միհրան Քյուրդողլյան, Սփյուռքահայ կրթական հասարակական գործիչ, նյութ ունենալով Սփյուռքի քաղաքական գործոնի վերա իմաստավորման հրամայականը։ Ավասի, մեր հաջորդ հանդիպման հայտարարությունը մոտավորապես 1 ամիս ետք։ Եթե չի սխալի, շնորհակալություն կհայտնեն նաև Զեփյուրը այս հետաքրքրական նյութի համար, Սյունեն շնորհակալություն կհայտնեն և վստահ բոլորը։ Լավ, մինչ մեր հաջորդ հանդիպումը, ձեր բոլորին պիտի մաղթենք կաճ առողջություն, երջանկություն, այս իրավիճակի մեջնալ համբերություն։ Լավ, մինչ մեր հաջորդ հանդիպումը, ցտեսություն ձեր բոլորին, ցտեսություն։